Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, այստեղ իսկապես պատրաստություն տեսնելիս, որ այսպես շարում եմ, որ սկսեմ նկարահանում անել, իսկապես հիշում եմ հին ժամանակները, մի տարի առաջ մոտավոր, երբ իմ ամեն օրվա հոլովակը այս տարածքում էր, այս իմ նկարահանման տաղավարն էր։ Այսօր համովություն ենք պատրաստելու պղպեղ սիրողների համար։ Ձմեռվա համար, ճիշտ է մեծ չափաբաժնով չեմ անում, որովհետև անցած տարվանից ամեն ինչս մնացել է թե նկուղում, թե սառցարանում, իհարկե ոչ ամբողջությամբ, բայց լիքը ունեմ պատրաստած, այսօր պատրաստելու եմ, էլի ունեմ այս հոլովակից, բայց սա մի քիչ փոփոխված է, այս բաղադրատոմսից ավելի ճիշտ, բայց սա մի քիչ փոփոխված է ու շատ հեշտ է, շատ համով է, իսկ մեր հայ կանանց համար այս ամառվա ամենաշոգ սեզոնին ու ամենաշատ գործի ժամանակ սա ուղղակի փրկություն է։ Ժամերով գազօջախի մոտ կամ վառարանի մոտ կանգնելով, վառվելով, այդքան ծիծակները ձեթի մեջ տապակելով չարչարվում են, իսկ հիմա ես առաջարկում եմ ձեզ շատ հեշտ ու արագ տարբերակ։ Ուրեմն ինչ համես պետք անել, ժողովուրդ, պղպեղները կարող եք պոչերը վրեն, հնջուրա դեռ, եւ կարող եք առանց պոչերի, ով ինչպես ցանկանում է, բայց քանի որ ես սա ուղարկելու եմ սառցարան ու այդպես պլաստմասի одноразовый մեկ անգամյա օգտագործման ամանների մեջ սիրուն ուզում եմ շարեմ, որ տեսքն էլ պահպանվի, պոչերով եմ արել, որ այդպես սիրուն երևա ամբողջությամբ պղպեղը։ Իմ մոտ կա շատ քիչ քանակությամբ կծու ու մնացածը մեծ մասը 90%-ը քաղցր ծիծակներն է։ Երմանջուրն եք քաշում հանում, նույնիսկ թողում եք 2 րոպե երտա, բայց ոչ շատ, որպեսզի իր կլեպը չառանձնանա։ Հիմա ես ձեզ ցույց տամ, որպեսզի հասկանաք ինչ պնդության ենք թողնում։ Ահա դեռ տաք ջուրը մեջն է։ Տեսեք, այսպես շատ ինքը փափուկ է, բայց տեսքը պահպանված է, այսպես կարող ենք ծալել, չի պոկվում, չի լղկում, մի խոսքով տեսեք, կիսակարմիրներն էլ, որ ավելի սիրուն լինի, պահածոն կարելի ասել, այսպես փափուկ 2 րոպե թողնում եք երմանջրի մեջ, մի հատ եռատալիս կամ եթե շատ ամլիկ են ծիծակները, ուղղակի մտցնում եք երմանջուրը, հանում եք, թողնում եք սառչի, մինչև սառչի, այսինքն չեք էլ թողնում սառչի, ուղղակի ես չեմ հասցրել նախապես պատրաստեմ այն խառնուրդը, որով որ պիտի այն համեմեմ, հիմա միասին կպատրաստենք։ Դե ինչ, ձեզ բարի դիտում, մեզ էլ բարի նկարահանում։ Գնացինք։ Այս էլ գոգնոց, մոռացել էի կապեմ։ Սիրելի հետևորդներ, գրեթե ամեն ինչ պատրաստ է, ասեմ, որ ամբողջությամբ բաղադրատոմսը կգտնեք հոլովակի ներքևում, ապիսանյաբաժնում, բայց ընթացքում էլ, որ հիշելով անեմ, որ հիշեմ, յուրաքանչյուր բաղադրիչ լցնելիս կասեմ, որից ինչքան էր պետք։ Ուրեմն մեզ պետք է 8-10 հատ դափնու տերև, սա տաքացնելու ենք, մեզ պետք է 200 միլիլիտր ձեթ, պետք է նույնքան քացախ, խնձորի քացախ, բայց եթե ձեռքի տակ ունեք ուրիշ քացախ, կարող եք ուրիշով պատրաստել։ Ավելացնում ենք աղը ըստ ճաշակի հիմնականում, բայց ավելացնում ենք 50 գրամ շաքարավազ ու 100 գրամ մի քիչ ավել աղ։ Ընդհանրապես բաղադրատոմսում սև հատիկավոր պղպեղն է, բայց ասեմ, որ ինձ ավելի հարմար է այս սև սովորական աղացած պղպեղը։ Մի քիչ։ Երևի հատիկավորն է բաղադրատոմսում, որպեսզի մեր ծիծակները գույնը չփոխեն, այս աղացածը մի քիչ կսևացնի, բայց այնքան չենք լցնում, որ այդպես սևացնի, շատ-շատ մի 2 հատիկ վրան երևա։ Մինչ նրա պատրաստ լինելը, արագ-արագ մաքրեմ սխտորը, մենակ սխտորը չեմ պատրաստել նախապես։ 2 լավ գլուխ կամ 3 միջին չափի գլուխ սխտոր։ Սա սկսեց եռալ, թողեմ, սպասեմ
մի քիչ մնացածն էլ պատրաստեմ, հետո բոլորը միասին կեռացնեմ։ Ինքան էլ առողջ լավ սխտորա։ Մեր տեղականները, մեր այգու սխտորները Շամշադինի մասին են խոսքը, իրանք շատ թունդ են։ Դրա համար, որ ասում եմ 2 գլուխ սխտոր, եթե այգուց ձեր մշակածը չի, անպայման ավելացրեք գոնե 3 գլուխ, որ համատա կարգին տեղը տեղին։ Սիրելի հետևորդներ, եթե պիտի սա պահածոյացնեք, իմ նման սառցարան չուղարկեք, կարող եք նաև սխտորը կտրատել, կարող եք նաև ծիծակները շատ քիչ պահել եռման ջրում, ասեմ ինչու, որովհետև բնականաբար բոլորդ էլ գիտեք, որ ծիծակները եթե տարայով պահածոյացնում ենք, անպայման տարաները եռացնում ենք, ու տարաների մեջ արդեն ինչքան էլ քիչ խաշված լինի, ինչքան էլ սխտորը մեծ կտորներով լինի, ինքը եռալուց ամբողջ տարայի ներսով մեկ համը տարածվելու է։ Բայց քանի որ ես ամաններով ուղարկելու եմ սառցարան, ուզում եմ ամեն ինչ մանր լինի, այսպես այս խառնուրդն էլ մի հատ երտամ լցնեմ ծիծակների վրա, որ ավելի հեշտ տարածվի, համերժն իրարով անցնի։ Մի խոսքով մի քիչ մտքերս այսօր խառնա, չգիտեմ ինչու, բայց դե հետա պատրաստում ենք։ Արդեն այնքան անուշ բույր է տարածվում այս խառնուրդից։ Արդեն գրեթե պատրաստվում ենք համերը խառնել իրար։ Սա մաղադանոսը, հիմա անցնենք նեխուրին։ Այս պոչի կոշտ մասերը հեռացնում եմ, նույնիսկ շատ մեծ ու լայնա։ Մի հատ մեջտեղով կտրեմ, որ շատ խոշոր չստացվի։ Ամեն ինչ մանր այս խառնուրդի մեջ, մենակ նեխուրի պոչերը շատ մեծ կլիներ, դրա համար այսպես մանրացնում եմ։ Իմիջայլոց, ես ուղղակի ժամանակ չունեմ։ Այս նույնը պատրաստում ենք նաև այս համեմունքները ամբողջությամբ բլենդերած։ Պատկերացնում եք ինչ գույն է ստանում, կանաչա, կարմրա, այ այդպես զանգված է ստացվում, ու այդ զանգվածն եք լցնում ծիծակների վրա։ Դուք չեք պատկերացնի այդպես ինչքան ավելի համով է լինում։ Դե քանի որ նեխուրն էլ շատ մանր կտրատել չի սիրում, նեխուրը պիտի ուտելիս, ծամելիս զգաս իր համը առանձին, դրա համար շատ մանր չեմ մանրացնում։ Հիմա արդեն ավելի բույրից հարբել կարելի է։ Ես էլ այսպես քամիչով դրել էի, որ քամվի մի լավ։ Իզուր սովորական ջուրը չլցնենք էլի մեր ուտեստի մեջ։ Հիմա ձեռնոցներս հագել ու հա թասս փոքր է։ Այս էլ մեծ թասը, բայց հաստատ մեծ է։ Այսքան էլ քանվել է ու էլ էդ ջուրը հավաքվում, հա։
Սիրելի հետևորդներ, հիմա այս խաշված ծիծակների վրա ավելացնում ենք այս կիսաեփ խառնուրդը։ Վաու, արդեն ընտի։ Այս վաղուն էլ թես վրդյանա բերանս ընգել։ Ձեռնոց եմ հակել, վայ, բայց շատ տակա։ Մի հատ էսպես հավասարաչափ տարածում եմ, որ բոլոր պղպեղներին էլ այս համեմունքները կպնեն։ Դե տեսեք, ինչքան ախորժելի տեսք ունի, թե կարմիրը, թե դեղինը և թե կանաչը, բոլորը։ Ու այսպես էլ իրան շատ չեմ չարչարում, որ անընդհատ խառնեմ։ Մի հատ էլ տնամ, հա, տակի մասում իր այդ համեմված ջուրը հավաքվում է։ Սա փակում եմ, որպեսզի ամբողջությամբ համերն իրարով անցնեն, ու եթե պիտի բանկաների մեջ պահածոյացնեք, կարող եք երկար չսպասել։ Այսպես սկսում եք դասավորել տարանների մեջ, տակի ջրից էլ յուրաքանչյուր տարայի վրա ավելացնում եք, իր ջուրը ամբողջությամբ հերիքում է։ Թե իրանից դուրս եկած ջուրն է լինում, թե այդ ձեթը, քացախը եւ այլ խառնուրդը ամբողջությամբ հյութը առաջանում է, ու այդ հյութը ամբողջությամբ հերիքում է տարանները լցվելուն։ Այնպես որ բանկաներով էլ եմ արել, գիտեմ։ Կարող եք էլ չսպասել, միանգամից բանկեքի տարաների մեջ լցնել, ջուրն էլ վրան լցնել, դնել կրակին, եռացնել ու պահածոյացնել, բայց քանի որ ես պիտի ուղարկեմ սառցարան, պատկերացրեք այսպես համերն առանց իրարով անցնելու լցնեմ ամանների մեջ ու ուղարկեմ սառցարան, հետո էլ հանեմ հենց հետ գա ուտենք, առանձին շատ համով կլինեն, բայց ոչ ամբողջությամբ համերը իրար խառնված։ Այդպես, սա թողնում ենք մոտավորապես մի ժամ, եթե ժամանակ ունեք թողեք 2 ժամ, հիմա ես լոբի ունեմ քաղած, գնում եմ լոբիս մաքրեմ, որպեսզի նա էլ խաշեմ միանգամից սառցարանի գործից այսօրվա բաժինը ավարտեմ, գնամ լոբիս մաքրելու, մինչև այնքանը հնդրեմ, սրա մի ժամն էլ կանցնի, գնացի։ Ինչպես ձայներից ու իմ հետևի ֆոնից հասկացաք, եղանակը վատ է, ամպը գոռում է, անձրև է գալիս, քանի օրեր նորից վատացել էր եղանակը, խոտը ընդմիջում էին արել գյուղացիք, այսօր արդեն տրակտորները, հնձիչները պտտվեցին, հնձեցին, բայց տեսեք, որ վռազեցին փաստորեն։ Պիտի դեռ էլի սպասեին։ Սիրելի հետևորդներ, այսպես սիրուն շարում եմ, ամանները մինչև վերջ բերնեբերան չեմ լցնում, որովհետև վրայից էլ տակի մասից իր հյութից եմ լցնելու, որ ավելի համովանա, 4, 5, 6, 7, մոտավորապես տնամ ամեն ամանը ինչքան է տեղավորվում, 8, բույրը, որ ընտիր է, շատ համով հոտ ունի, ես մեկ։ Ամպը գոռում է, այս ինչ է անում։ Սիրելի հետևորդներ, մի 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 աման կդառնար, բայց չեմ ուղարկի սառցարան, հետո հանեմ էլի, ուտելու համար մեր թողեմ։ Վերջում էլ անպայման տակին ավելացնում եմ, այս մեկի պոչն առանձնացել է։ Իր հյութից, կանաչիներից, դափնուտերևից անպայման շատ ժամանակ, որ մոռացած եմ լինում շուտ հանեմ սառցարանից հետ գա,
ուշ սառած վիճակում հանում եմ, թե լցնում եմ սովորական թավայի կաթսայի մեջ ու կրակին տաքացնում եմ։ Այս հյութը, որ հետ է լինում է իր սոկը, այնա միանգամից իր սոկի մեջ տաքանում ու շատ ավելի համով է լինում։ Դրա համար դուք էլ անպայման այս տակի սոկը լցրեք վրան։ Համն էլ ոնց որ 100 հետ համը տհացիլ է։ Ինքան լավն էր, կանաչի փորձեմ։ Դիր։ Ծիծակի համը տնամ, էլի տնամ պնդությունը, աղուլանին ոնց է։ Շատ համով է։ Ես ինչքան է համով ստացվել։ Համեմունքները տեղը տեղին, 1000 անգամ համը տեսած։ Հիմա ես փակեմ այս տարաններից բերանները ու արդեն սառել է։ Ուղարկեմ սարսարան։ Մի քիչ կծու էր ես մեկը։ Որ ինչ որ գործ ենք անում, մեզ լավ ենք զգում, այդպես է, չէ։ Սիրելի հետևորդներ, ամբողջությամբ բաղադրատոմսը ընթացքում ասել եմ, բայց ովքեր մոռացել են, կարող են առանց հոլովակը կրկին անգամ նայելու բացել ապիսանյա բաժինը, այնտեղ կգտնեն ամբողջական բաղադրատոմսը։ Ու դուք էլ պատրաստեք, կհամոզվեք, որ շատ հեշտ է, շատ համով է, շատ արագ է, ի տարբերություն ձեթի մեջ տապակելու տարբերակի։ Իսկ ովքեր նոր են միացել ալիքիս եւ հավանում են հոլովակներս, կարող եք բաժանորդագրվել, լայքել, գրել մեկնաբանություններ, որպեսզի բաց չթողնեք հետագա ոչ մի հոլովակ։ Մնաց 2 հատ։ Ահա։ Նորից ասեմ, բոլորիս պատրաստածը միայն ուրախության լինեն։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, կարծում եմ ձեզ դուր եկավ այս բաղադրատոմսը, ովքեր պատրաստ են, խնդրում եմ անպայման մեկնաբանություններում գրեք հավանեցիք թե ոչ։ Աղը կարող եք 100 գրամ պլյուս մինուս, մի քիչ 100 գրամ ավելացրեք, հետո կորոշեք դուք մի քիչ շատ եք սիրում, թե մի քիչ, ինձ համար այսպես շատ լավ է, բայց ինձ թվում է շատերի մոտ մի քիչ աղը շատ կլինի։ Բայց շատ հեշտ տարբերակ է իսկապես, դեռ լիքը բաղադրատոմսեր ունեմ, որ ձեզ ներկայացնելու եմ ու կարծում եմ իսկապես հավանելու եք։ Այսքան ժամանակ ինչ բաղադրատոմսեր, որ ներկայացրել եմ, շատ են գրել, որ Գոհար ջան, հենց քո ասածի նման էլ ստացվել է, շատ ապրես, շատ ուրախ եմ, որ ներկայացնում եմ, դուք էլ պատրաստում եք ու ձեզ էլ է դուր գալիս։ Դե ինչ սիրելի հետևորդներ, գնամ սրանք ուղարկեմ սարսարան, սրանից մի հատ տանը համ տեսեմ, առանց նկարահանվելու, առանց տեսախցիկի ու անցնեմ իմ հաջորդ գործերի։ Սիրում եմ բոլորիդ, մնացեք բարով։ Ահա